Արման Չիրիշյանը 2 տարի առաջ է տեղափոխվել Հայաստան։ Սիրիահայերի շրջանում տարածում գտած արծաթագործության ավանդույթները նա շարունակում է հայրենիքում։ Հերթական ցուցահանդես տոնավաճառին մասնակցող Արմանն ասում է, որ իր արծաթյա զարդերով շատերն են հետաքրքրվում։ Հաջախորդներս, որ գալիս են, այսինքն ինձ են փնտրում, իմ ապրանքներս են փնտրում, այսինքն հաջախ գալիս են։ Ստեղի ճաշակով էլի։ Են տարբերվում, այսինքն փոխանակ նույն սեղանի վրա ամեն նույն ցևեր մոդելներ դեսնելով, այսինքն մի քիչ տարբերվում է, էլի մեր ապրանքը։ Հայկական կարմիր խաչի կազմակերպած ցուցահանդեսում սիրիահայերը ներկայացնում են ձեռագործ տարբեր աշխատանքներ, հրուշակագործական գաղտնիքներ պարունակող ավանդական քաղցրավենիքներ։ Նմանօրինակ տոնավաճառները սիրիահայերին հնարավորություն են տալիս հետագայում ելավելի ընդլայնելու իրենց գործունեությունը։ Հաճախ մեր հայրենակիցները Այսօր արժանավոր արժանապատիվ կեցվածքով ասում են մեզ մի օգնեք ապրանքով եւ ծնունդով։ Դուք տվեք համապատասխան գործիքները, մենք ինքներս կարողանանք ձեռք բերել մեր հանապազորյան հացը։ Ազգային երգն ու պարը նույնպես սիրիահայերի արտադրանքը ներկայացնող տոնավաճառում անպակաս է։ Հայկական կարմիր խաչը սիրիահայերի մարդասիրական օգնությունը ցուցաբերում 2012 թվականից ծրագրերը շարունակական են լինելու։ Լուիզա Սուքիասյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։